خیلی سخت‌تر از اونه که هندیستان. چی هندیستان؟ خوش میخاطر چند دستان؟ برا گستر علما ته ته باید پوستری برا هیمناگانم ایلی میر گیوگی برا بوچ مگم چی؟ ایس گانساز داری اینچ بیجاک ایر گیوگم باید گانساز داری را وغیلا گرا گوزنر ایس داری چه ایلی ایلی ته ته پوستری برا هیمناگانم گیوگی بوچ مگم جوورتین بوچ مگم آرویایو وابن ایک ایس պատերազմի ժամանակ եղելա, որ ընտանիքները լքել են դուրը։ Չէ։ Բոլոր բնակիչները իսկ բանա, ասենք գնում են արտագնա աշխատանքի Ռուսաստան, տղամարդիկ, շատ են գնում։ Չէ, մեր գյուղից այդքան չկան գնացողներ, դե հիմա Փառք Աստծո աշխատատեղերա բացվել գյուղում, հա, աշխատում են, ինչքանով որ տեղյակ են, տեղս մեր առաջվա Ջերմուկ բազայում, Երևանից է ինչ-որ կերաբացնա հիմնարկա։ Տղամարդիկ համարյա բոլորը մնացել են գյուղից, դուրս չեն եկել աշխատում։ Իսկ դպրոցը գործում է նորմալ, աշակերտներ կան։ Քանի հոգի գյուղում, քանի ընտանիք։ Բայց այդ այ այտենց չեն կարա։ Մոտավոր բնակչություն։ Գյուղի երեխեքը մի 150 աշակերտ երևի կլինեն։ Իսկ հիշում եք այդ օրը, երբ որ ընդավ շատ խուճապի մատնվեցի ժողովուրդը, փախանք համարյա բոլորս գյուղից, որը մնաց, որը հույսերն անջատեցինք մի անգամից, վախեցանք ճիշտ ասած, որ ինչ-որ գյուղի վրա է գրավոցները, չպատկերացրեցինք ինչա, հետո նոր իմացանք, որ վերդանյութ են խփել։ Դրանից առաջ գրավում էին գյուղի վրա, մինչև այդ առաջին անգամն է, որ ընկավ, հա, մտածեցին գյուղն թողել են։ Բա հետո ո՞նց եղավ, որ հայտնաբերեցին, այդ ով գնաց հայտնաբերեց, այնտեղ մեկը կենթանի էր, չէ՞, մնացել։ Չգիտեմ, ճիշտ ասած, թե ոստիկանները իրանք ասացին, որ լուսերը անջատեք, իրանք էլ երևի խճապում են, հետո երևի իրանք բացեցին, մենք գյուղում չենք եղել այդպես ճիշտ ասած, հետո եկելին դիմացին ենք որտեղ։ Իսկ հիմա այս որ սահման է, կամ մոտիկա չեք վախենում։ Դե վախը կան էշի, որ մենք եսիմ չենք վախենում, մենք բայց դե վախում, ուր գնանք, ասենք թե դուս եկանք, ուր գնանք, մենք մեր առօրյայի վապում ենք։ Լքելու տրամադրություն չունենք։ Բացարձակ։ Աշխատում ենք, մեր ընտանիքը պահում ենք, գնենք ուր գնանք։